ասել եմ եւ հիմա կրկին պնդում եմ, եթե անգամ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի սահմանադրությունը փոխի եւ վրան գրի Իլհամ Հեյդարի Ալիևի անվան սահմանադրություն, կրկնում եմ, եթե հենց հիմա նշանակի սահմանադրական հանրաքվե Նիկոլը, փոխի Հայաստանի սահմանադրությունը, վրան գրի Իլհամ Հեյդարի Ալիևի անվան սահմանադրություն, Ալիևը չի ստորագրելու խաղաղության որևէ պայմանագիր, որովհետև նրանց օրակարգը, Ադրբեջանի օրակարգը ստանալ Հայաստանից առավելագույնը դեռևս չի սպառվել։ Եվ այդ նույն կոնտեքստում է, որ Սամադ Սեիդովը, որին Ստրասբուրգում 15 տարի հայկական պատվիրակությունը ոնց ուզում տշում էր, այդ Սամադ Սեիդովը տշում է հիմա եւ պոպուլիստ է անվանում Նիկոլի պատգամավորին, ով հպարտորեն հայտարարում է, եթե խաղաղության օրակարգը պաշտպանելը պոպուլիզմ է, այո, ես պատրաստ եմ լինել այդ պոպուլիստը։ Տղա ջան, դու պոպուլիստ էլ չես, որովհետև իրականում ոչ մի խաղաղության օրակարգ չկա, դուք բոլորդ ստախոս եք, որովհետև դուք շատ լավ գիտեք, չկա խաղաղության օրակարգ, այն թուղթը, որը Նիկոլը ուզում է պոկել Ալիևից, իրականում Հայաստանի մահվան վկայականն է լինելու, բայց այդ թուղթը ձեզ պետք է, որ խաղաղություն անվան տակ առաջիկա արտահերթ կամ հերթական ընտրության ժամանակ ուտացնեք էլեկտորատին։